Շարունակում ենք ուրիշ նորությունները։ Փետրվարի 26-ը հեքիաթ պատմելու օր է։ Ու թեև այդ տոնը պաշտոնական չէ, հրաշալի առիթ է տեղափոխվելու մանկություն այն կախարդական ժամանակաշրջանը, երբ ձևավորվում է յուրաքանչյուր երեխայի, իսկ հետագայում նաև մարդու երևակայությունն ու արժեհամակարգը։ Ինչ կարևոր դեր է խաղում հեքիաթը մեր կյանքում, կիմանանք մեր հյուրից։ Այսօր մեր տաղավարում է հեքիաթագիր, ռեժիսոր, հրապարակախոս Արփի Մաղաքյանը, նաև մեր ծրագրի լավ բարեկամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Սուսաննա ջան, շատ հաճելի առավոտ է։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, եւ թեման է հաճելի, եւ դուք ձեզ հետ բերում եք նաև տրամադրություն հեքիաթային, բերում եք նաև գրքեր, որոնց մասին անպայման կխոսենք, բայց սկսենք տոնից, թեև ոչ պաշտոնական։ Հեքիաթ պատմելու օր։ Չգիտես ինչու ինձ համար այստեղ կարևորը ոչ թե հեքիաթն է, ոչ պակաս կարևոր է, այդպես ճիշտ կլինի, որքան պատմելու կարևորությունը։ Այն էլ այս ժամանակաշրջանում, այս դարաշրջանում, երբ կարելի է ուղղակի ձայնագրություն միացնել։ Ինչու հեքիաթ պատմելը կարևոր է։ Հեքիաթ պատմելը ամենակարևոր բաներից մեկն է եւ իմ ամենասիրած։ Իմ ջայլոց ես շատ միջոցառումներ եմ անում, որտեղ երեխաներին պատմում եմ իմ գրած հեքիաթները եւ ինքս էլ հասկանում եմ թե ինչ կենթանի խոսքը, նաեւ երեխաների ռեակցիաներից։ Իհարկե ես իրենց չեմ տեսել գիրքը ընթերցելու ժամանակ, բայց վստահ եմ, որ այսպես երբ որ պատմում ես, երբ որ ինչ որ մեկի ձևն ես անում, ինչ որ միտեղ լռում ես, որովհետեւ ինչ որ միտեղ շշուկով ես խոսում, ինձ թվում է չէ, վստահ եմ, որ ամենակարևոր բանն է բանավոր խոսքը, ամենաառաջին խոսքն է եղել, չէ, ամենաառաջին բանն է եղել, որ մեկը մեկին ասել է։ Իսկ հեքիաթը դա ամենաառաջիններից մեկն է, որը դաստիարակել է, որը ուղերձ է իր մեջ գաղտնիքի նման պահել եւ փաստորեն հեքիաթ պատմելու օր ունենք, որը հրաշալի է։ Պետք է շատ ուշադիր լինենք մեր երեխաների հետ բանավոր պատմություն պատմելիս եւ կարեւորենք դա։ Ես վստահ եմ, որ ձեր մեկնաբանությամբ, ձեր մատուցմամբ հեքիաթը առանձին հմայք է ձեռք բերում, որովհետեւ դե լինելով ռեժիսոր, ով եթե ոչ դուք հրաշալի գիտեք այդ դերերով անցնելը, մատուցելը, այ որտեղ որ շշուկով խոսել, որտեղ ավելի միգուցե եթե չարի կերպար է չարի ձայնով կամ կերպարով հանդես գալ, բայց քանի որ խոսեցինք չարի եւ բարու մասին, ընդհանրապես մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ իրական կյանքում միշտ չէ որ բարին է հաղթում եւ արդարությունը երբեմն ուշանում է։ Իսկ եթե համեմատենք հեքիաթների հետ, որտեղ հիմնականում բարին է հաղթում եւ ունենում է հեքիաթը երջանիկ ավարտ, արդյոք երեխայի համար արդեն հասուն կյանքում դա տրավմայի կամ ստրեսի առիթ չի դառնում, որ ինչ-որտեղ չի համապատասխանում իրականությանը եւ չափազանց սպասումները դրականի կարող են մեծ հիասթափություններ բերել երեխային։ Նախ հեքիաթում միշտ դժվարություններ են լինում, միշտ։ Ամեն հեքիաթի, այո, ինչպես կյանքում։ Եվ շատ հեքիաթներ մեզ սովորեցնում են լինել համբերատար։ Համբերատարությունը հեքիաթում, եկեք մի հեքիաթ հիշենք, երևի Մոխրոտինը հենց հիմա հիշեցի, համբերատարությունը, թե ինքը ինչքան համբերատար սպասում է եւ գործ է անում, չէ, եւ մութ օրեր է տեսնում եւ սպասում է ինչ որ մի լուսավոր օրվա։ Մենք էլ ենք այդպես, շատ հաճախ չենք ուզում համբերատար լինել, բայց ես վստահ եմ, որ հեքիաթը սովորեցնում է մեզ այդ համբերատարությունը, եթե շատ պատմենք հեքիաթներ, շատ ընթերցենք հեքիաթներ, նաեւ այդ կարևոր հատկանիշը ձեռք կբերենք եւ կսպասենք արդարությանը, որը անպայման լինելու է։ Ինչպես ասում են վարձքը կատար։ Մոխրոտիկը իսկապես արժանացավ այն լավագույն կյանքին եւ անցնելով բազում դժվարությունների միջով։ Մի ժողովրդական արտահայտություն կա կապված հեքիաթի հետ։ Ես ուզում եմ այսօր մենք խոսենք ոչ միայն դրական կողմի մասին, կամ ավելի շուտ կանդրադառնանք մասնավորապես դրականի, բայց այսպիսի արտահայտություն հաստատ լսած կլինեք, եթե մեկին չեն հավատում, ասում են դե արդեն հեքիաթ է պատմում։ Այսինքն ստի կամ չափազանցության
միավոր է դառնում հեքիաթը։ Դուք որպես հեքիաթագիր չեք վիրավորվում։ Այս իմ ամենաչսիրած արտահայտությունն է, նամանման երբ որ տեսնում եմ քաղաքական դաշտում իրար ասում են հերիք հեքիաթներ պատմես, սա իմ ամենաչսիրած արտահայտությունն է, որովհետև հեքիաթը իր մեջ ուղերձ ունի, հեքիաթն իր մեջ բանալի ունի, հեքիաթն իր մեջ գաղտնիք ունի, որը պետք է ուշադիր կարողանաս գտնել այդ գաղտնիքը, այդքան հեշտել չի, այսինքն հեքիաթը այսպես պատմվում է ու տարբեր մարդիկ, տարբեր տարիքում, տարբեր այլ կերպ են ընկալում, տարբեր ձև են ընկալում, այնց որ ես շատ չեմ սիրում այդ արտահայտությունը։ Եվ չեք գտնում, որ հեքիաթի հետ զուգահեռներ կան արտահայտության Դե մեջ։ այնքան են ասել, այնքան են հերիք հեքիաթներ պատմես, այսինքն սուտ բաներ, բայց հեքիաթը ախր սուտ չի, հեքիաթը հենց այդ կարևոր իմաստությունն է, որ գալիս է, չէ՞, հեքիաթով եկեք ցանկացած հեքիաթ հիշենք, ինքը իր մեջ իմաստություն եւ ուղերձ ունի։ Անդրադառնանք ձեր հեքիաթներին։ Արփի, կարող է առաջին հայացքից միամտաբար թվալ, որ հեքիաթ գրելը հեշտ է, բայց ես պատկերացնում եմ, որ նախ բավականին շատ հեքիաթներ կան, չկրկնվելու խնդիր կա, չէ՞, հերոսների, կերպարների, սյուժեների, ավարտների, այդ դուք ինչպես եք ստեղծում հեքիաթներ, որտեղից եք վերցնում։ Կարելի է ենթադրել, որ ինքներդ ապրում եք հեքիաթային պայմաններում, կյանքով, հեքիաթային եւ ամեն ինչ լավ է ձեզ մոտ։ Ախր հեքիաթում ամեն ինչ լավ չի լինում, չէ՞։ Իմ համար շատ հեշտ է հեքիաթ գրելը։ Ես փաստորեն հասկացել եմ, որ ամեն մեկս մի բան կա, չէ, որ շատ լավ ենք անում։ Դա էլ ինձ է տրված, որովհետև ինձ հեշտ է տրվում։ Ես նույնիսկ երբեմն եղել է, որ հեքիաթը գրածս հեքիաթը փորձեմ վերագրել սխալ բառ է լինում, նորից գրել, այսինքն ջնջել այն ինչ որ կա եւ նորից գրել, բայց հիմնականում չեմ անում, գրում եմ տենց մեկ շնչով եւ այդպես վերջանում է։ Հետաքրքիր է, մարդիկ կան, որ խոսքը ոչ միայն հեքիաթի մասին է, ընդհանրապես պատմվածքներ, վեպեր, սկզբից մինչև վերջ տեսնում են, ինչպես Ֆելինին էր ասում, ֆիլմը պատրաստ է, մնում է նկարահանել։ Դուք գիտեք ավարտը, գիտեք զարգացումը, վերնագիրը, ինչպես է ծնվում։ Իհարկե կոնցեպտը հասկանում եմ մտքումս, հիմնականում դե իմ հեքիաթները գիտեք պատմական են, այսինքն ես կարդում եմ պատմություն եւ վերապատմում եմ, բայց իրականում կերպարները իրենց են տանում։ Օրինակ Էրատոթագուհու մասին մի հեքիաթ ունեմ, որը տպագրված չի, Արտաշեսյան դինաստիայի Էրատոթագուհու մասին է, ինչ այս շարքից էր ինքը, գրվել է 19 թվականին, եթե չեմ սխալվում, կարող է նույնիսկ 18-ին վաղուց գրված հեքիաթ է։ Եվ ես որոշել էի ինքը այնտեղ վերջում հրաժարվում է գահից եւ Արտաշեսյան դինաստիան իր հրաժարումով վերջանում է եւ որոշել էի, որ ինքը պետք է դառնա մուֆլոն, հայկական մուֆլոն եւ գնա սարերով, բարձրանա սարերով, ոնց որ որպես խորհրդաբանություն այդպես էի որոշել վերջացնել հեքիաթը, այն որ Էրատոթագուհին շուտ եկավ ինձ նայեց, ասաց մուֆլոնը դու ես։ Փորձվել ես նման բան անել, էլի։ Այսինքն այնպես չի, որ իրանք ինձ ենթարկվում են, շատ հաճախ ես եմ ենթարկվում իմ հերոսներին, իրանք են որոշում ինչ հարաբերություններ ունենան։ Գրելու ընթացքում շատ ամենասիրածս ժամանակահատվածն է, իհարկե լինում են իմ կյանքում ամիսներ կամ օրեր, երբ որ ես չեմ ստեղծագործում, չեմ գրում, բայց այդ ընթացքը, երբ որ ստեղծագործում ես, ես մի տեսակ չկամ, մի տեսակ կարող եմ ճաշ եփել այդ օրը ընտանիքիս համար, բայց այսպես օթերով եմ, ավելի շատ համակարգչի առջև եմ, ավելի շատ ինձ հետաքրքիր է ինչ է լինում, ոչ թե ես ուզում եմ գրել, այլ ինձ հետաքրքիր է ինչպես է շարունակվում այնտեղ։ Հիմա մի հեքիաթի վրա եմ աշխատում, շատ հետաքրքիր ինձ թվում է։ Մենք ունենք մի ավետարան, որը ստեղծվել է Հաղպատում եւ գնացել է Անի նկարազարդման, տարել են Անի նկարազարդման։ Եվ այս ավետարանը առաջիններից է պահպանված, որտեղ կա աշխարհիկ հագուստով մարդ, ձկնորս, Շերանիկը, շատերս գիտենք Շերանիկին, եւ ծաղկողը կողքը գրել է Շերանիկ, քանի գաս ձուկն բեր, Շերանիկ, որքան գաս, ինչքան գաս ձուկ բեր։
Եվ գիտնականները շատ երկար ժամանակ մտածել են, ինչի է այս շերանիկը, ով է այս շերանիկը, ինչի է ինքը հայտնվել ավետարանում։ Ավետարանում ընդհանրապես կամ քրիստոնեական կերպարներ են լինում, կամ եթե աշխարհիկ մարդ է լինում, դա լինում է այն ընտանիքը, ով որ պատվիրել է Աստված ավետարանը։ Եվ այս ավետարանում կա ընտանիքը, եւ գիտենք անունը Ռոմանոսի եւ Կատայի, կինը Կատան, եւ երկու աղջիկ ունեն, Զահրան եւ Հորոմը, եւ 3 որդի ունեն, որոնցից մեկը Սահակն է, երկուսի անունը հիմա չեմ մտաբերի, մեկը մահացած է, այսինքն այնքան ինֆորմացիա կա եւ շրանիկի մասին ոչ մի տեղեկություն չկա, թե ինքը ինչպես է հայտնվել այս ավետարանում։ Գիտնականները շատ են այս մասին խոսել, շատ են քննարկել, շատ սիրված է ինքը շերանիկը, որովհետև առաջի անգամ տեսնում ենք ձկնորսի այդ կարմիր կարթ ունի եւ հսկա ձուկ ունի կախված, եւ հիմա ես վերցրել եմ ավետարանը, ուսումնասիրել եմ եւ գտել եմ իր մեջի հեքիաթը։ Եվ մեծ ուրախություն ինձ Կարեն Մաթևոսյանը հարգարժան գիտնական Մատենադարանի գիտաշխատող, երբ որ իրեն պատմեցի հեքիաթս, ասեց Արփի, ասեց քո նման այս ավետարանը ոչ ոք դեռ չի հասկացել։ Իհարկե իսկ ինձ օգնել էր հասկանալ ինքը, որովհետև ես կարդացել էի իր գրված գրքերը, հոդվածները, հարցազրույցներն էի լսել այս գրքի մասին, ավետարանի սուրբ գրքի մասին։ Ու հիմա այդտեղ եմ, այդ աշխարհում եմ, Անիում եմ, Միջնադարյան Անին է, ամենածաղկուն շրջանն է Անի, փողոցները այդ տուֆով սարքած, չիչխանի գույն, դեղցագույն Անին է, շատ հետաքրքիր բաներ են տեղի ունենում հիմա իմ կյանքում։ Ես պատկերացնում եմ ինչպես է հեքիաթը պատմում, եթե գիրքը այնպես եք նկարագրում, կարծես պատկերաշարը այսպես աչքի առաջ անցնում է։ Այսպես այս օրինակի վրա մենք հասկանում ենք, որ կա պատրաստի նյութ։ Իսկ կան հեքիաթներ, որ զրոյից եք ստեղծում, ոչնչից, պարզապես առաջին բառից մինչև վերջինը ձեր հորինվածքն է։ Հա, դա շատ հեշտ է, իմ համար իրոք հեշտ է։ Ես միջոցառում ունեմ հեղինակային, որը ինքս եմ ստեղծել։ Ես երեխաների հետ եմ սիրում հեքիաթ հորինել, հավաքվում ենք երեխաների հետ։ Մի բան էլ իրենք են ասում, հա։ Իրար հետ ենք հենց հորինում։ Ես մտքի փոթորիկ եմ ասում, brainstorming, մտքի փոթորիկ եմ անում, այսպես լիքը մտքեր եմ հավաքում իրենցից եւ սկսում եմ հեքիաթ հորինել այդ մտքերով, հետո ընթացքում իրենց խոսեցնում եմ, իրենք որոշում են այդ արքայադստեր հագուստի գույնը, բնավորությունը, այսպես շատ հետաքրքիր է եւ միասին սա ես կարող եմ անել օրական 3 անգամ, այսինքն 3 անգամ նոր հեքիաթ ստեղծեմ, որը զրոյից է եւ ավարտվում է։ Կարծում եմ այս միջոցառումը շատ կարեւոր է մեր երեխաների համար, նախ իրենք տեսնում են, որ ինչքան հեշտ բան է հեքիաթ հորինելը, որտեղ վերջում այսպես լուսավոր աչիկներով չեն հավատում, որ իրենք իրանց հեքիաթը ստեղծեցին, եւ շատ դպրոցներ բեմադրում են հետո, երբ որ մենք իրար հետ դասարանի հետ հորինում ենք հեքիաթը, ես գրում եմ, խմբագրում եմ եւ ուղարկում եմ իրենց, հետո ինձ նամակներ են գրում կամ հրավիրում են, որ ես գնամ տեսնեմ այդ ոնց որ մեր հորինած հեքիաթը բեմականացված։ Նաեւ կարեւոր է այս միջոցառումը նրանով, որ երեխան համարձակություն է ձեռք բերում, երևակայությունն է զարգանում, ստեղծագործականությունը, ինչ ասես, այսինքն նույնիսկ հոգեբանական ես նարատիվ թերապիա եմ ուսումնասիրել եւ եթե պետք է լինում, ես կարող եմ դասղեկի հետ զրուցել եւ հասկանալ դասարանում ինչ խնդիր ունեն եւ հեքիաթ տանել այդ ուղղությամբ։ Ու երեխաները, այո, եւ երեխաները սկսում են իրենք լուծել այդ խնդիրը, պատկերացրեք բուլինգ ունեն դասարանում կամ գողություն ունեն դասարանում եւ մենք դրա մասին դրա շուրջ փորձում ենք հեքիաթ հյուսել եւ երեխաներին այնպես եմ անում, որ իրենք բոլոր այդ խնդիրները վերհանեն, կարողանան լուծում գտնել։ Ոչ թե ուղակի ասում ես, որ գողությունը վատ բան է կամ մեկին նեղացնելը վատ բան է։ Ամենավատ ճակատային նախադասություններն են, որ երեխան երբեք չի ընդունում։ Երեխան երբեք չի հասկանում, դա մեծի խոսք է։ Իսկ երբ որ ինքը կարողանում է գտնել այդ պատճառը, գտնել այդ կոտրված երեխայի հոգեբանությունը, հասկանալ իրան ինչի այդպես եղավ, ինչի ինքը այդպես արեց, ենթադրենք չար կերպար է, չէ՞, բայց մի հատ չար կերպարին է փորձենք հասկանալ, ինչի էր, ինչի նա խփեց այդ աղջկան, միգուցե նա այդ տանը խնդիրներ ունեցել։ Այսպես բացում ենք ու երեխաները արդեն դրանից հետո շատ ավելի համերաշխ ու շատ ավելի ներդաշնակ
կյանքով են ապրում, կարելի է ասել։ Որպես հեքիաթագիր ձեր գործունեությունը եւ առաքելությունը, ինչպես տեսնում եմ, ընդարձակվում է եւ բավականին լայն են շրջանակները հենց նույն հեքիաթի։ Արփի, չեմ կարող չհարցնել այսօր, երբ կարծում եմ համատարած լուրջ խնդիր կա, այսօր երեխան լավ չի սնվում կամ ինչ որ չարություն է անում, անմիջապես ծնողը խնդիրը լուծում է հեռախոսը կամ գadget-ը ձեռքին տալով։ Եվ նույնիսկ շատ հեքիաթներ, շատ մուլտֆիլմեր, հերոսներ այդ ամենին ծանոթանում է հենց էկրանի միջոցով։ Ինչ կասեք այդ մասին, դրական բացասական կողմերը եւ դարձյալ վերադառնում ենք կենթանի հեքիաթ պատմելուն։ Այո, բանավոր խոսքին են ծնողի երեկոյան անկողնու մոտ նստած հեքիաթ պատմելուն, ոչ թե կարդալուն։ Բայց ասում են ժամանակ չունենք, ու այդպես հեռախոսը տալիս է։ Ես շատ հաճախ խնդրում եմ, երբ որ ծնողների հետ շփում եմ ունենում, խնդրում եմ իրենց, ասում եմ դուք կարդացեք եւ վերապատմեք երեխային հեքիաթը։ Հենց այս գիրքը ինչքան ավելի հետաքրքիր կլինի։ Կենթան չէ, որ այստեղ ես էերով եմ անպայման գրում, գրական խոսք է։ Լինում են, որ նախադասություններ, չնայած ես շատ ուշադիր եմ նախադասություն կազմել, իմ ամենասիրելի գործն է եւ ամենահաճույք եմ ստանում հենց մեկ նախադասություն կազմելուց եւ փորձում եմ կարճ նախադասություններ կազմել, բայց կարող է պատահել, որ երկար, ասենք, բարձրադասական նախադասություն մեկ է հանկարծ հանդիպի։ Իսկ եթե ծնողը կարողանա կարդալ, հասկանալ ու երեխային ավելի այն որ ես եմ անում, ավելի իր երևակայությունը աշխատացնելով պատմել, իր լեզվով։ Թեկուզ օրինակ պատկերացրեք այդ օրը երեխան ինչ որ խնդիր է, ոնց որ դուք ասացիք, չէ, խնդիր է ունեցել, խնդրեմ է դարձրել այդ օրը, նույնիսկ այդ խնդիրը կարելի է հեքիաթի մեջ դնել։ Այդ խնդրի մասին հեքիաթ հորինենք։ Բայց այստեղ պետք է արդեն ծնողի հետ աշխատանք տարվի, երևակայությունը զարգացվի։ Դե ես հուսով եմ, որ հիմա այս շատ բազմաթիվ ես շաբաթվա մեջ նմանման փետրվար ամսին երևի օր չի եղել, որ երեխաների հետ չհանդիպեմ եւ գյուղերում սահմանամերձ եւ Երևանում եւ կողքի քաղաքներում, Մասիս քաղաքում էինք 3 օր առաջ։ Ես շատ հուսով եմ, որ գոնե այս երեխաները, որոնց հետ ես աշխատում եմ, որոնք իմ գրքերը կարդում են, մեծանալով շատ ավելի լավ ծնողներ կդառնան, շատ ավելի լավ քաղաքացիներ կդառնան իրենց պետության համար, շատ ավելի լավ մարդ կլինեն։ Չգիտեմ, այսպես հուսով եմ։ Արփի, իսկ ո՞րն է եղել ամենամեծ անակնկալը կամ արձագանքի տեսքով, որ երբևէ լսել եք ձեր գրքերը ընթերցելուց հետո։ Երեխաների կողմից մասնավորապես։ Ճիշտ ասած, գովեստի խոսքեր այնքան եմ լսել, մի քիչ նախ այդ գովեստի խոսքերը, սիրուն խոսքերը եւ պարտավորեցնող են եւ ուրախացնող են։ Երևի ամենաշատը, որ այսպես հենց հիմա կհիշեմ, մեկը ծիծաղելու պատմություն է, որ շատ եմ այդ սիրում, իսկ այն մեկը, որ այսպես սրտիտ է կպել, ես հիմնականում զգեստներ եմ հագնում եւ գլխիս ինչ որ ճակատնոց եմ ունենում երեխաների հետ հանդիպումների ժամանակ եւ իմացա, որ մի դպրոց Զատիկյանի դպրոցի մասին էր խոսքը, այնտեղ հանդիպումից հետո մեծ դահլիճում հանդիպում էր, ծնողը ասեց, որ աղջիկները ձեր նման են սկսել հագնվել։ Ասում է եւ բոլորը հեքիաթ են գրում։ Ինձ համար էս շատ սիրուն էր, հուզիչ էր։ Հանկարծակի հասկացա, թե այդ ինչ է նշանակում, որ ինչքան պատասխանատվություն է, չէ, ուսերիդ նստում, որ գնում ես ու մեծ դահլիճ էր, այսինքն 2 դասարան չէր, երևի 5 դասարան կար եւ այդ աղջիկները սկսում են այդպես հագնվել, մազերը այսպես մազերս օլորել էի, ասում մազերը այդպես են անում, տենց փորձում են շորիկներ հագնել եւ ճակատնոց ունենալ եւ հեքիաթ գրել, ախ շատ հուզիչ է։ Իսկ մյուսը, որ շատ եմ սիրում, այս մայրիկ էր ինձ պատմել, որը գտել է ինձ Facebook-ով, աղջիկը գնացել է տուն ու ասել է մորը, դու պատկերացնում ես, ասել է, հենց բան, ասում է հերիք չի, ինքը մեռած չէր, մի հատ էլ մակիաժով էր։ Ես եմ շատ սիրում, որովհետև իրենց համար վերցրել։ Չէ, հանդիպումից հետո էր տեսել, հանդիպման էր եղել հետս, իրենք սովոր են, չէ, որ մահացած լինեն մեր գրողները, հերիք չի մեռած չէր, մի հատ էլ մակիաժով էր, այս պատմությունն էլ եմ սիրում։ Արփի, քանի որ մոտեցրեցիք ձեզ գիրքը, եւ ես պիտի խնդրեմ այսօր մեր եթերում հնչի, իսկապես հնչի պատմվի գուցե հեքիաթ ձեր մեկնաբանությամբ, որը որ դուք կնախընտրեք։
Դե հիմա քանի որ ձեռքից տակ Տիգրան Մեծն է հայտնվել, այստեղ գիտեք Արտավազդը, որ նույն նման են իրենք շապիկներով եւ նույն հեքիաթաշարի տարբեր գրքեր են եւ շուտով լույս կտեսնի երրորդը արդեն Նեմրուդ Լեռան գաղտնիքը Փորձեմ Տիգրան Մեծը արագ ուղղակի ինքը հեքիաթը շատ դանդաղ եւ հետաքրքիր երկար կտևեր։ Դրա համար փորձեմ շատ համառոտ կար չկար մի մետաղադրամ կար։ Մետաղադրամը քնել էր հողի տակ շատ երկար տարիներ։ Մի օր նրան գտավ մի ձեռք, հանեց հողի տակից, ուրախացած տարավ հնավաճառի մոտ։ Երբ որ հնավաճառը տեսավ, շատ զայրացավ։ Ասեց այս կոպեկը, այս երեխեքին պատմելուց երբեմն կոպեկ եմ ասում, որպեսզի իրանք լավ հասկանան, այս մետաղադրամը չեմ սիրում, տար ներբեռնիր համացանց վաճառիչ է, սա ապացույց է այն բանի, որ մեր հարևան Հայաստանը մեր տարածքում մեծ հողեր է ունեցել, ծովից ծով է եղել, հզորից հզոր է եղել, այսպես ջղայնանում է հնավաճառը եւ մետաղադրամը աչքերը բացում է ու ինքն իրեն խոսում, ասում է չեմ հասկանում ինչի է այսպիսի բաներ ասում այս մարդը, ով է սա, ինչ է ասում իմ թագավորության մասին, իմ երկրի մասին, ինչու ենք մենք այդքան փոքրացել, որ ինքը նման բառեր է ասում եւ սկսում է պատմել իր պատմությունը։ Ինքը հատվել է Տիգրան Մեծի օրոք եւ Վահագնի հետ, որը աշխատում էր Տիգրան Մեծի արքայանիստում, հերու ճամփորդության է գնում, ամբողջ մեծ հայքով, իսկ ամբողջ ժամանակ մեր մետաղադրամը երազում է տեսնել Տիգրան Մեծին եւ Վահագնին ասում է տար ինձ հետ, տար ինձ արքայանիստ, ես ուզում եմ Տիգրան Մեծ, բայց մարդիկ չեն լսում իրեն, այսինքն ինքը իրեն այդպես զայրանում է, տեսնում է ճանապարհին, որ Վահագնը խոսում է պարթևների հետ, որոնք նեղված են եւ հարցնում է ինչ է պատահել, ասում է որ այլևս արքայից արքայի տիտղոսը հայերինն է, իսկ այն ժամանակ գիտենք փաստերով, որ իրոք արքայից արքա տիտղոսը Տիգրան Մեծը վերցրեց պարթևներից, հանդիպում է ասորիներին, ասորիները ասում են ինչ ես կարծում Վահագնին տեսնելով որ նա արքայական հակուկապ ունի ասում են արքան Տիգրան Մեծը կհամաձայնվի լինել մեր թագավորը իսկ սա պատմական փաստ է իրոք Ասորստանը դիմել է եւ Տիգրան Մեծը դարձել է առանց պատերազմի իրենց արքան Եվ այսպես մեր մետաղադրամը ամբողջ ճանապարհին էս երկար ճանապարհին մինչև հասնում է ինքը երազում է եւ իր մտքում կառուցում է Տիգրան Մեծի կերպարը, որը եւ արդարամիտ է եւ բարի է եւ հզոր է եւ ուժեղ է գնում է հասնում է ծովահենների մոտ իսկ մենք պատմությունից գիտենք որ նույնիսկ ծովահեններն են գլուխ խոնարել մեր արքայի առջև եւ սա հենց այդպիսի պահ է նրանք Հին հնամենի քարտեզներ են տալիս Վահագնին, որպեսզի Վահագնը տանի եւ տա արքային։ Այստեղ շատ հետաքրքիր բաներ է լինում, որոնցից մեկը իմ ամենասիրելի եւ երեխաների ամենասիրելի պահերից մեկը դա վիշապի աշտահակ վիշապին երկու կես անելն է Տիգրան Մեծի, որը խանգարում էր այնտեղ ջրի հուն էր փակել եւ մարդիկ ծառավ էին մնացել մեր խորենացին է այս պատմությունը պատմում իհարկե նա պատմում է այս պատմությունը Տիգրան Երվանդյանի մասին շատ որոշ պատմաբաններ ասում են որ Տիգրան Մեծի մասին է պատումը խորենացու բայց ինքը Տիգրան Երվանդյանն է ասում ոմանք էլ ասում են որ ոչ հենց այդ է որ իր ճիշտ է գրել նա չի շփոթվել մի խոսքով իմ հեքիաթի մեջ եւ գրքում վերջում գրված է դա որ խորենացուց է վերցրած այս լեգենդը այսպես ասած Այստեղ երևի անցնեմ առաջ չէ որովհետև ժամանակը վազում է առաջ եւ մեր մետաղադրամը վերադառնում է մի օր արքայանիստ այդ երկար ճամփորդությունից հետո չէ որ գիտենք ինչքան մեծ էր մեր մեծ հայքը եւ ի վերջո գալիս է արքայանիստ ու նստում է պատուհանին եւ մի արծիվ է գալիս իսկ ինքը տականում էր այնտեղ ասում էր վախ ինչ լավ տականում եմ արևի տակ արծիվը գալիս է կծով վերցնում է եւ թռնում է երկինք մեր մետաղադրամը գոռում է այ հիմար ձիտ դիր ինձ տեղ անմիջապես դու ով ես որ ինձ բարձրացնես վերև ես վախենում եմ բարձրությունից բան բայց
Ի վերջո ասում է, որ հերվում երևաց մի ծով, բայց այդ ծովը կապույտ չէր, այլ արծաթագույն։ Իսկ մենք գիտենք, որ Տիգրան Մեծի զորքը հզոր զորք է եղել եւ շատ քանակությամբ։ Եվ ինքը գալիս է եւ տեսնում է երկնքից այդ զորքը, կանոնավոր զորքը, գեղեցիկ, սիրուն հագուստով եւ հետաքրքիր պահ է արծիվս գալիս է մետաղադրամը իր կտուցին նստում է Տիգրան Մեծի ձեռքին։ Այսա մեծերի համար էլ հետաքրքիր պահ է, որովհետեւ կա մետաղադրամ, Տիգրան Մեծը շատ մետաղադրամներ է հատել, որոնցից մեկի հետևում կա հենց այս պահը, կանգնած է Տիգրան Մեծը, ձեռքը առջև բարձած եւ արծիվը ձեռքին նստած։ Այսինքն, տեսեք, ես էլի փորձում եմ չհորինել, էլի փորձում եմ պատումները, փաստերը, մետաղադրամը, ամեն ինչ փորձում եմ օգտագործել, իրար հյուսել եւ դարձնել հեքիաթ։ Եվ մեր մետաղադրամը լսելով այս ամեն ինչը վերապատմելով, վերհիշելով այս ամենը, մտածելով, որ ինքը փաստորեն այսքան երկար ժամանակ քնած է եղել հողի տակ, որովհետև նա այդտեղ ընկնում է քարերի արանքը թռչունի մոտից եւ քուն է մտնում։ Եվ ասում է, ես ասում եմ Տիգրան Մեծին եմ տեսել, ասում է, սրանք ով են, որ ես սրանց չհաղթեմ եւ մի այդ թռիչքով գլորվում է եւ փախնելով հնավաճառի խանութից գալիս է Հայաստան։ Այստեղ արդեն տեսնում ենք Արարատ լեռը եւ մեզ մոտ եկող մետաղադրամը։ Ու ասում է, ով գիտի։ Սրանց եղածն ինչ է, լավ, ես մի նախադաս նկարծամ։ Մի զարկով գետնին կփռեմ, քթից տակ փնփնթացի ու պտտվելով հնավաճառի ստեղանին օդ թռա։ Գլորվեցի հին իրերի բույրով լեցուն սենյակից դուրս ու իմ հարազատ ու աննման Հայաստանի ճամփան բռնեցի։ Երանի ինձ, չէ՞։ Այստեղ այդ պահը բաց թողեցի, ասում է, այնտեղ ասում է, երևի ապրում են քաջ Տիգրան Մեծի ժառանգները, ով գիտի, երևի այսօր էլ այնտեղ մարդիկ իմ արքայից արքայի անունով են իրենց որդիներին կոչում։ Եվ իրոք մենք ունենք շատ Տիգրաններ եւ մեր մետաղադրամը, որ այսօր գտնվում է Հայաստանում, իր հայրենիքում է։ Արփի շատ ուշադիր լսում էի եւ այնքան մտքեր այցելեցին այդ պահին, չգիտեմ որից սկսեմ։ Նախ որ սա ավելին է, քան հեքիաթ, միանգամայն պարզ է։ Այն որ դուք այս հեքիաթում եւ ընդհանրապես մեկ գրքի շրջանակներում փորձել եք վերցնել ձեր վրա այնպիսի գործառույթ, որը կարծես այսօր չի հանդիպում դասագրքերում, կամ խուսափում են, կամ QR կոդով են գտնում։ Իսկ դուք բացահայտ ասում եք այն ճշմարտությունները, որոնք այսօր ինչ որտեղ ցավոք կասկածի տակ են դրվում։ Նույն ծովից ծով Հայաստանը, նույն մեծ հայք լինելու չափերը Հայաստանի։ Այսպես շատ մեղմիկ հեքիաթի ֆորմատով շատ կարևոր հաղորդագրություններ եք ուղարկում, ես կարծում եմ, որ այս գրքերը պետք է թարգմանվեն, որպեսզի ոչ միայն հայ մանուկները կարդան, ոչ միայն հայ ծնողները, այլև գոնե 2-3 լեզվով պետք է թարգմանվեն։ Իդեպ կա նման ծրագիր։ Չգիտեմ, ես միշտ մտածում եմ, որ իմ գրականությունը ազգային է եւ հայերի համար է, հայ երեխայի համար է։ Ուղղակի հեքիաթ։ Անցած տարի շնորհակալ եմ շատ Սաննա ջան։ Անցած տարի Ամերիկայում էի եւ մի կին ինձ, երբ որ անծանոթ կին էր ամերիկուհի, սկսեցինք տենց զրուցել եւ մի քիչ պատմեցի, ասում եմ, ես շատ եմ ուզում ընթերցեմ ձեր հեքիաթները, ես շատ եմ ուզում իմ երեխայի համար ընթերցեմ։ Բայց հայերեն երևի չէին կա։ Իհարկե ամերիկուհի էր։ Չգիտեմ, թող առաջարկը լինի, ես սիրով կհամագործակցեմ, ես իմ միսիան իմ հայ երեխաներն են, իրենց կրթելն է, լավ արդար, ազնիվ, լուսավոր, ուժեղ մարդ մեծացնելն է։ Իսկ արտասահմանցիները թող իմիջիալոց ռուս տղամարդ կար, որը իր երեխայի համար կարդում էր։ Ու մեկը չէ, ես էլի եմ լսել այս երևանյան հեքիաթները, որոնք այդ ասում են relocator-ներ, չէ, իրենց հիմա, որ գտնվում են այստեղ եւ իրենց հետաքրքիր է, քանի որ 9 հեքիաթ կա գրքում եւ էլի իրական պատմությունների հիման վրա է։ Իսկ ինչպես էր կարդում։ Ասու ինքը ինձ սովորեցրեց, ես չգիտեի, Yandex Translator-ը պահում է վրան եւ այդ րոպեին հայերենը հենց այդ վայրկյանին թարգմանում է ռուսերեն եւ ինքը երեխայի համար կարդում է։ Այնպես
Ցանկություն լինի։ Թող իրենք մտածեն ինչպես կարդալ, կարևորը մեր երեխաները, մեր հայ երեխաներն են, այդ գյուղերի երեխաները, չգիտեմ, իմ երազանքն է, որ ես կարողանամ մեր երեխաների ապագան ինչ որ ձև փոխել։ Իսկապես դուք անում եք ավելին, քան պարզապես հեքիաթագիր։ Եթե դուք ուղղակի նստեիք, նաև զբաղվում եք գրքերի հրատարակմամբ, եթե չեմ սխալվում, նախորդ անգամ մենք խոսում էինք նաև պատկերազարդման մասին, որի մեջ վերջին դերը չէ ձերը եւ դուք եք նկարում, Ես հիշեցեք։ չեմ նկարում, բայց ես շատ ուշադիր հետևում եմ, այսպես ոնց որ մենեջեր եմ դառնում եւ պրոդյուսեր եմ դառնում այդ ժամանակ եւ մինչև էլ գիտաշխատող եմ դառնում, որտեղ ամեն ինչ ուսումնասիրում եմ եւ իմ ուսումնասիրածը պատմում եմ, այսինքն ես չեմ կարող թույլ տալ, որ ժամանակաշրջանին չհամապատասխանի գլխարկը, պանագեի փոխարեն խաչ լինի եպիսկոպոսի դոշին կախված, որովհետեւ ոնց որ այդ ամեն ինչը հետևում եմ իմ ընկերների միջոցով, որոնց շատ շնորհակալ եմ, եկեք այս առիթը օգտագործեմ եւ շնորհակալություն հայտնեմ իմ պատմաբան ընկերներին, ճարտարապետ, հնաբան, հնագետ, մատենադարանում աշխատող իմ բոլոր սիրելի ընկերներին, բոլոր ես ընդհանրապես կապեր հաստատող մարդ եմ բնավորությամբ, փոփմանկուց եմ այդպես եղել եւ հիմա կարծում եմ սա ինձ շատ օգնում է, որտեվ ես խնդիր չունեմ խնդրելու մի հատ հեքիաթս, որ ինչ որ մեկը կարդա եւ ինձ ֆիդբեք տա, ֆիդբեք բառը եկենք հայերեն ասենք, ոնց որ պատասխան արձագանքի, այո, ասի ինչն էր պատմականորեն ոչ ճշգրիտ։ Օրինակ Արտավազդ արքայի մեջ մի շատ սիրուն պահ ունեմ, որ շատ եմ սիրում, արքան եւ թագուհին այսպես ճերմակ շորերով, որի վրա ոսկե թելերով ասեղնագործել են դերձակները ողջ գիշեր, մեհենական այդ այստեղ բաներ ասեղնագործչար խափան ասեղնագործություններ են արել սպիտակի վրա ոսկով եւ նրանք այսպես քայլում են։ Եվ կոշիկները, ոտնամանները նույնպես սպիտակ էին։ Եվ պատմաբան ընկերներիցս մեկը կարդաց ու ասաց՝ Արփի ջան, այնքան սիրուն ես նկարագրել, չեմ էլ ուզում ասեմ, որ կարմիր պետք է լիներ կոշիկը։ Ես ասում եմ, ոնց չես ուզում, չէ՞ որ ես դրա համար եմ խնդրել, անպայման պետք է ասես, հենց իմ ամենակարևորը, որ մեր արքաները կարմիր կոշիկ են կրել եւ կարմիր գոտի են կապել։ Եվ չեմ կարող ես հանկարծ նման սխալ թույլ տալ եւ այնքան որ տեսարանը գեղեցիկ եմ նկարագրել, ինքը մնա սպիտակ ոտնամաններով, չէ, անպայման պետք է ոտնամանները կարմիր դառնան։ Կարևոր նրբություններ են։ Արփի, ես շատ կարճ հարցաշար եմ պատրաստել հեքիաթների հետ կապված եւ անձամբ ձեր հետ հուսով եմ նմանատիպ կարճ պատասխաններ ակնկալում եմ։ Հեքիաթ, որը ձեր մանկության ամենավառ հիշողությունն է, արթնացնում։ Հազարան բլբուլը։ Եթե կարողանայիք ընտրել, որ հեքիաթային հերոսը կլինեիք անձամբ դուք։ Երևի Վարդփերին, Հուրփերին, պապիկս պատմել Վարդփերի Հուրփերի, նույն անունն է։ Արդյոք կա մի իր, որը անպայման պետք է լինի ձեր սեղանին հեքիաթ գրելիս։ Իր համակարգիչ։ Հեքիաթը պետք է ավարտվի մոմել եմ վառում, հա։ Հեքիաթը պետք է ավարտվի երջանիկ, թե իմաստուն։ Պարտադիր իմաստուն, բայց անպայման նաև երջանիկ։ Երջանիկ իմաստությամբ։ Երջանիկ իմաստությամբ։ Որն է ավելի հզոր զենք, կախարդական փայտիկը, թե սուր միտքը։ Կախարդական փայտիկը։ Եթե հեքիաթից ենք խոսում։ Լավագույն ժամանակը հեքիաթ լսելու համար քնելուց առաջ, թե արթնանալիս։ Քնելուց առաջ պարտադիր, որովհետև քնած ժամանակ ուղեղինքը իրան աշխատում է, վերլուծում է։ Արփի, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հրավերն ընդունելու համար, յուրաքանչյուր անգամ ձեզ հետ հանդիպումը մեզ տեղափոխում է հեքիաթային մթնոլորտ, հեքիաթային աշխարհ, այս անգամ այնքան գեղեցիկ ներկայացրեցիք ձեր եւ ընդհանրապես մեր հայոց պատմության մեկնությունը հեքիաթի տեսքով, որ անձամբ ինձ մոտ ցանկություն առաջացավ ամբողջությամբ ընթերցել, որտեղ դուք համառոտ ներկայացրեցիք եւ գիտեմ, որ արժեվում նոր ծրագրեր, նոր գրքեր են, որոնց մասին մեզ տեղյակ կպահեք։
Անպայման շատ շնորհակալ եմ, ինձ էլ շատ հետաքրքիր էր, որովհետև անկեղծ ասած ամեն հարցազրույցից հետո չի, որ քեզ բավարարված եւ այսպես տակտակուկ ես զգում, իսկ այսօր այդ օրերից է, այնպես որ շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ եւ եւս մեկ անգամ հիշեցնենք թե մեծերին, թե փոքրիկներին, հեքիաթ պատմելը, կարդալը կարեւոր է։ Անպայման։ Շնորհակալություն։ Հարգելի ունկնդիրներ, հիշեցնեմ, այսօր հյուրընկալել էինք հեքիաթագիր Արփի Մաղաքյանին, կհանդիպենք հաջողություն։